Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը վաղը կմեկնի Եվրոպա, նախ Բրյուսել, ապա Վարշավա։ 5-7 օրը Սպիտակ տան ղեկավարը Բելգիայի մայրաքաղաքում կմասնակցի ՆԱՏՕ-ի արտահերթ նիստին, որի քննարկման թեման Ուկրաինայի պատերազմն է։ Բրյուսելում նախագահ Բայդենը կմասնակցի նաև մեծ յոթնյակի հավաքին և Եվրամիության գագաթնաժողովին, իսկ Լեհաստանում նախատեսված է հանդիպում այդ երկրի իշխանությունների հետ։ Ակնկալվում է, որ Եվրոպայի ընթացքում Բայդենը կհայտարարի Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցների մասին։ Իտալիան 888 միլիոն դոլարի, Նիդերլանդները 431 միլիոն դոլարի, Լեհաստանը 33 միլիոն դոլարի ակտիվներ է սառեցրել, որոնք պատկանում են ռուսաստանցի օլիգարխների։ Ուկրաինայի վրա Ռուսաստանի հարձակման պայմանավորված որոշման մասին հայտարարել են Եվրամիության անդամ այդ երկրների իշխանությունները։ Ավելի վաղ Ֆրանսիան սառեցրել է Ռուսաստանի կենտրոնական բանկին պատկանող 22 միլիարդ եվրոն, ինչպես նաև պատժամիջոցների տակ հայտնված մասնավոր անձանց պատկանող 850 միլիոն եվրո արժողությամբ գույքը։ Փետրվարի 24-ին Ռուսաստանի Ուկրաինա ռազմական ներխուժումից հետո Միացյալ Նահանգները Եվրամիության անդամի շարք այլ երկրներ պատժամիջոցների փաթեթներ են ընդունել։ Միացյալ Նահանգները միջազգային խումբ է ստեղծել Արևմուտքում ռուսական էլիտայի ակտիվները որոնելու և կալանավորելու նպատակով։ Ռուսաստանն ու Ուկրաինան երկու անգամ գերիների փոխանակում են իրականացրել, այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան, թե երբ է տեղի ունեցել գերիների փոխանակումը, քանի մարդ է փոխանակվել, Զախարովան չի հստակեցրել։ Меня поменяли на 9 солдатов Российской Федерации, которых я видел своими глазами во время обмена. Անցած շաբաթ հաղորդվել է, որ 9 ռուս ինձարայողների դիմաց ռուսական կողմը համաձայնել է ազատ արձակել Մելիտոպոլի քաղաքապետ Իվան Ֆյոդորովին։ Փոխանակում պաշտոնապես տեղի է ունեցել, թե ոչ հստակ չէ։ Մարտի 21-ին Ռուսաստանի մարդու իրավունքների պաշտպանը հայտարարել է, որ Մոսկվան ավելի քան 500 ուկրաինացի ռազմագերիների մասին տվյալներ է փոխանցել Կարմիր խաչի միջազգային կոմիտեին։ Ավելի վաղ Ուկրաինայի փոխվարչապետը հայտնել է, որ ուկրաինական գերության մեջ է 562 ռուս ինձարայող։ Այս հայտարարությունները հնարավոր չէ ստուգել ակտիվ ռազմական գործողությունների պայմաններում։ Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանը չորեքշաբթի օրը ժամանել է Դամասկոս և հայտարարել, որ Իրանի առաջնահերթությունը ռազմավարական կապերի ամրապնդումն է Ուկրաինա-Ռուսաստանի ներխուժումից հետո փոփոխվող համաշխարհային ասպարեզում։ Ամիր Աբդոլահյանը ժամանելուն պես լրագրողների հետ զրույցում ասել է, որ Իրանը Սիրիայի հետ կանգնած է նույն խրամատում և որ Դամասկոսի հետ հարաբերությունները վերելք են ապրում։ Նախագահ Բաշար Ասադին ավելի քան 10 տարի անց հաջողվել է թուլացնել Սիրիայում քաղաքացիական պատերազմը, հիմնականում Իրանամետ զինյալ խմբավորումների և Մոսկվայի ռազմական միջամտության շնորհիվ։ Մարտի 21-ից Պակիստանում գտնվող Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը հանդիպել է այդ երկրի վարչապետի զինված ուժերի բարձրաստիճան պաշտոնյանների հետ։ Ադրբեջանի ռազմական գերատեսչության հաղորդագրության համաձայն բանակցությունների ընթացքում քննարկվել են Ադրբեջանի և Պակիստանի միջև ռազմական ռազմատեխնիկական համագործակցության ամրապնդմանը, ընդլայնմանը վերաբերող հարցեր։ Վերջին տարիներին Բաքուն և Իսլամաբադը հետևողականորեն խորացնում են կապերը, հատկապես ռազմական ոլորտում